Paris est négocié les derniers négociants. En cas de vers comme il y a un accès vers la tarte des aidacros. Voilà nos badagnes. Octagar la laestani. Mergaber zoratsnel laestaniet. Vorbesi as spirki heravortun yev shachanag voru mechka bring. Vor amerikian shachanag kam evropagan shachanag. Ձևով մեր գաբը զորացնելով Հայաստանի հետ մեր ինքնությունը կգրնանք կապել եւ զորացնել եւ հետեւաբար թերմ ունենանք Հայաստանի զարգացման համար եւ որոն համար Հայաստան այնչա պետքություն ունի եւ ձևով մեր բոլոր կարողությունները սպիրկի դարբեր երկիրներու եւ Հայաստանի կգրնանք միացնել միացյալ նպատակի համար որը պետք է լա Կովկովի բերել մեր բոլորը եւ զորացնել մեր հայրենիքը եւ սպիրկը։ Հետեւաբար այսօրվա անցյալ շաբաթ ծեզի հայդարանձի, որ այսօրվա ինձրակիրը սպիտի ելա օդարամուսության հետ կապված եւ ծեր գարդիկները ուզեի առնել, ամենց որ եթե գալի է ծեր զավակներուն, ծեր տորնիկներուն լուր տվեք, որ ներկա լան թիդեն ծրակիրը եւ եթե իրենք օդար ամուսնություն ունեցած են, մեզի իրենց գարդիկները դան, թե ինչ են բաջարները եւ այդպիսի ռեմեն ամերիկայի մեջ, որ մենք ուկանք դարբեր երկիները լա միջին արևելքեն կամ Հայաստանեն, ուրեմն նախքան մեր կալը ունինք ապրելագերբի եւ մտածելագերբի ծեմը եւ ամերիկա, որ մարդիկ ուկան, ավասիկ դարբեր մտնոլորդ է եւ հայերու թիվը ավելի ցանցար իրավիճակի մեջ ենք եւ հետեւաբար այն չաբալտրին չլար դո ծե վախճիկներու ձանոթացումը եւ մոդիգացումը եւ հետեւաբար ծնողքին թերը ինչ պետք է լա այս պայմաններու մեջ որ չափով մեր հայ ընտանիքներու մեջ կկաչարեն որ մեր դղակ աղջիկները իրար հետ ամուսնանան, իրար հետ գաբեր հաստատեն, ուրեմն ամուսնությունը նախ վերջին մագապանն է, ասենք վերջին կայլն է, բայց անգի առաջ ծանոթացում եւ իրար հասկացողություն եւ մտածելագերբի նույնություններ, ամենց որ այս բոլորի մեջ մենք որչապով մեր հայ ընտանիքները հասկանան այս բոլորը, մեր գուսակցությունները, միությունները ինչ կնեն այս ուղությամբ, ուրեմն բազմաթիվ հարցեր կան, որոնց մեջ ընտանիքը, հայրը եւ մայրը ինչպես կմոդենա այս հարցերուն եւ որ մենք մեր հողեն Հայաստանեն եկամիջին արվելքի պայմաններեն որ ելանք, հետևաբար արմադախիլ եղած վիրաբիճակի մեջ կլանք եւ գտնանք բազմաթիվ դժվարություններու մեջ կտավին։ Այս բոլորը ավասիկ ծեզի բիդի արիտամ, որ դուք հերացայն եք եւ ծեր գարդիկները դակ, որ որոնք են բաջարները օդարամուսության եւ ինչ կարելի է անել, որ գազեցնենք կամ բաքսեցնենք այդ թավալքլոր ռեման ցուլումի այդ ուղությունը, որ վերջավորության, որտեղ ես ուսումնասիրություն կատարած եմ, որ երրորդ generation-ը, երրորդ սերունդը կամ չորրորդ սերունդը ամերիկայի մեջ, մեկը որ գաբրի, գրեթե ցուլված կլա, ուրեմն մենք եթե չկարողանանք մեր գաբերը հայրենիքի հետ զորավոր բահել եւ հայրենիքը չկարողանա ցույց տալ, որ իրենք արժանի են այդ հետաքրքրության, հետեւա մենք կգործենք։ Այսօր իմ հյուրն է օրիորդ Մոնիկ Սվազլյանը։ Բարի եկար, Մոնիկ։ Մերսի։ Շատ ուրախ եմ, որ իմ ծրագիրս եկար։ Ուրեմն Մոնիկը իր ունի անձնական բիզնեսը եւ գսպարի ուրեմն ընկերություններու կամ ղեկավարներու վերապատրաստման, որովհետեւ ոչ ոք գազմագերբության ղեկավար կամ
պատասխանատու, որ ընկերության ղեկավարը գլա, միշտ պետք է վերապատրաստվի կամ նոր մոդեցումով մոդենա իր ամենօրյա գործի մեջ, և նաև ինքը գծպարի գանանց ուժ և նեցուկ կանգնելու այդ գործով, ուրեմն մեր խոսքով գազմագերպչական ավելի լավ արդյունք տալու այդ ուղղությամբ է, որ գաշխատի։ Իր հայրը Չուտագահար Ժիրայր Սվազլյանն է, որ գաբրի Սան Ֆրանցիսկո, այդպես է։ Այո, հիմա Սան Ֆրանցիսկո է, և իր հորաքույրը Վերջինե Սվազլյանը գլա, որ ինչպես գիշեք, մոտ 3 շաբաթ առաջ իր գյանքին մասին մեուգե ժամանոց դեսահերիզմը ցույց տվեցի, լիգին Վերջինե Սվազլյանը, ուրեմն հայոց ցեղասպանության ագանադեսներու, ուրեմն քիրք կրած, ես կայական, ադիկա ես պիտի պերեմ երկու շաբաթ ցույց կտամ, և բազմաթիվ ուրեմն մասնակիտական աշխատանքներ կատարած է, իսկ իր մորաքույրը գլա Մարիրոզ Աբուսեֆյանը, որոնք գիտեն Մարիրոզ Աբուսեֆյանը, բացարիք ուրեմն տասախոս է և արդասանող անցմն է, և արվեստագետ, և դերասանուհի, այո, այսպես ընտանիքի մը աղջիկը է, և որ այսօր ինձի հետ պիտի աշխատինք այս նյութը, որ բավական դժվարին հարց մն է, և շատ մը ընտանիքներու ուրեմն երբեմն քուլխու ցավանք կպատճառ է, ամբես որ պետք է որ միասին այս հարցի մասին խոսինք և կարծիքներու փոխանակում մնենք, և մի ամիջնակ խնդրեմ, ասիկա կարևոր հարց է, որովհետև մեր աբական, և ասիկա պամնե, որ Հայաստանի մեջ ալ մենք պետք է սոցիոլոգներ ունենանք, որ դեսնենք, որ արդակախտը որ չապով այսպիսի արդյունքներու ալ կրնա հասցնել, ամբես որ բավական պետք է որ այս հարցերը ձեզեն, և իմ ձրակիրս ինչպես գիտեք, հիմնական հարցերու մասին կխոսինք, Հայաստանի աբակայի մասին կխոսինք, և ոչ թե անցյալի մասին, որտև եթե աբակայի համար մենք չաշխատինք, արդեն կգրնանք կորսվիլ։ Ուրեմն Մոնիկ Սվազլյանը պիտի իր փորձառությունեն, կարծիքներ դա, և հետո ես ձեր կարծիքները կուզեմ առնել, գիներ, աղջիկներ, հայրեր, մայրեր, ազատը սկացեք, բայց գարջ գերվով ձեր կարծիքները հայտնեցեք, և ավասիք ունենանք բավական տասնյակճական ծրակիրմը։ Ուրեմն Մոնիկ, ինչ գրնասսել, որ կու փորձառությամբդ օդարամուսությունը մեծ որոշում մնե, և ուսյալ մարդիկ մանավանդ լավ գգշրեն այս հարցը, և բավական դարպեր պնդրդուկներու մեջ են գանցնին, մինչև որ կտնան իրեն հարմար անցը, և ինչ կբադահի գոր այսօր Ամերիկայի մեջ, ինչ կրնացսել մեզի։ Ինչպես որսիր, հարցը շատ պարտ է, մենք երիտասարդներս, որը շատ հայ գզգանք մեզ, որ մեր հայրերը, մայրերը մեզ մեծացրել են որպես հայ, հայ ընտանիքում, հայ արժեքներով, հայկական տրադիցիաներով, շատ դժվար է Ամերիկայում փնտրել, գտնել ճիշտ մարդը, ճիշտ ամուսինը, և առիթները իմ կարծիքում առիթներն են շատ քիչ հայ երիտասարդներուն համար, արդասահմանում հոս այստեղ Լոս Անջելեսում ավելի հեշտ է, ավելի շատ առիթներ կան, բայց որ ես եմ մեծացած Սան Ֆրանցիսկոյում կամ ուրիշ քաղաքներ, շատ քիչ են մշակույթական առիթները, որ իսկապես կարողանաս ճանաչել, հանդիպել, միասին աշխատակցիլ, այո, և
այդ ճնշումը չզգալ, քանի որ շատ դեպքեր են լինում տարբեր պարահանդեսներ կամ տարբեր արիտներ, որ լինում են հայ երիտասարդներ, շատ ճնշված է այդ ատմոսֆերը, շատ ճնշում կա, մթնոլորտը, շատ ճնշում կա, որ you know, ճիշտ մարդուն ճանաչես եւ հանդիպես, մոդիգանաս խոսաս եւ այլն, այո, եւ ամաչում են, եթե այդ շատ մարդու չես ճանաչում, աղջիկները ամաչում են, տղաները ամաչում են, so քիչ մը փանկա հոն, որը բատնեշներ կան, թե ոմա, այո, կամ գնա ստեղծված լալ, բայց ինչ որ է, բայց մի մթնոլորտ ստեղծելու առաջությունը շատ է, այսօր մեր եկեղեցին, մեր գուսակցությունները, մանավանդ եկեղեցին այդ տեսակետով մեծ թեր ունի, որովհետև ժողովրդի հետ է իր գաբը եւ ադիգա է, որ պետք է տարկացվի, ճիշտ է։ Շատ ճիշտ է, եւ ինչպես որ սիր ծնողների թերն ալ շատ կարեւոր է, իմ կարծիքում ծնողները պետք է իրենց երիտասարդներին փոքր տարիքեն մտցնեն հայ միջավայր, ինչպես որ իմ ծնողները հայկական դպրոց ուղարկեցին, հայկական եկեղեցի ուղարկեցին փոքր տարիքեն, որ այդ միջավայրի մեջ մեծանաս եւ ընկերներ ստեղծես եւ այդ արիտները ավելի շատ լինեն, so ծնողների դերն էլ շատ կարեւոր է։ Եվ պետք է այդ թերը շարունակական լինի, այսինքն երբեմն պամագսկսին եւ հետո գսեն, որ նախ high school-ը վերջացին, ռինգ մեր գայելին եւ վերջացավ ընդհանրապես ճիշտ այդ ադեն է, որ պետք է, որ այդ ադեն է, որ դրան կամ աղջիկը պիտի սկսի որոշումներ առնել եւ քրիտիկական որոշումներ, եւ գնա ուրիշ համասարան երթալ, ուրիշ կորզի մեջ մտնել, ուրիշ մարդու հանդիպի, ավասիկ ուղություններ դալու մեջ, եկեղեցին ինչ կարևոր բաշխոններ ունի այդ ուղությամբ, որ նույն ձևով մթնոլորտները ստեղծել է եւ այո շատ ժամանակներ ծնողների միջոցով է այդ կապը լինում, երբ որ ծնողները իրար գիտեն, ընտանիքներով իրար ճանաչում են եւ այդ ձևով կարելի է հանդիպել եւ ճանաչել մեկումը, բայց այդ դրա համար շատ կարեւոր է, որ ծնողները ակտիվ ձևով լինեն այո շրջապատի մեջ եվ այդ շրջապատը ցերկ բերեն։ Եվ արդյոք մեր ծնողները որ չափով իրեն զավակներուն հետ անգեղծ են եւ իբրև անգերոջ նման գկապին տերևս, անոր մասին ինչ կուզեսսել։ Այդ մեկը մի քիչ դժվար է։ Մի քիչ դժվար է։ Այսինքն կան հարցեր, որ կարծեմ ծնողները չեն ուզեր շատ մտնել այդ հարցերում, անձնական հարցերում նույնիսկ, եւ կանանց համար այդ շատ դժվար է, ճնշումներ կան այնտեղ, եւ of course մեր եկեղեցին մեզի տարբեր տրադիցիաներ ունի, որը շատ հզոր են, հստակ են մեր կյանքում, so այդ ճնշումներն էլ են մեզ դժվարություններ տալիս, բայց պետք է որպես ծնող բացահայտորեն կարողանա խոսել երեխաների հետ եւ իրենց եւ բարձրապես կարծիքներով փոխանակումը միշտ կարեւոր է, ամենց որ ես կուզեմ, որ դու գալ ձեր կարծիքները հայտնեք այդ ուղությամբ, ուրիշ համասարանական կյանքի մեջ օրինակի համար կան միություններ, եւ որտեղ նաեւ կարելի ուղություններ կան, որ այդ հանդիպումները կատարվին, սակայն այս մենք որչապով ուրեմն ուրիշ բանի մասին ալխոսիմ, մեր ուսանողներուն հայերեն 95-ը այսօր օդար դպրոցներ կերտան, ուրեմն երբ որ օդար դպրոց կերտան եւ լեզու բացնություն, այգան լեզու բացնություն, քրագանություն բան չեն սորվիր, հետեւաբար իրենց համար հայության
հասկացողությունը գրնաբաքսիլ, ուրեմն ընդանիքը ինչ պետք է անե, որ հայորեն 95 մեր դավակները այսօր հայկան դպրոցի եթե չերտան, մենք ինչ ձևով իրենք պիտի զգան, թե իրենք գբատկանին երգրիմը, ժողովրդիմը, որ հայ է, ուրեմն գրնան տերևս ավելի երկրորդական բաներու գնային, բայց իմ կարծիքով շատ կարևոր է, որ հայկական history-ն իմանան, պատմությունը, մինակ ցեղասպանությունը չէ, եւ մենք մեր սերունդը եւ մեր ծնողների սերունդը շատ ավելի կենտրոնացած ենք ցեղասպանության շուրջ, եւ ցեղասպանություն գիտենք, ցեղասպանություն կը միշտ կհոսենք եւ կհիշենք իմ մեծ մայրս, մամայս մեծ մայրը ցեղասպանության մեջից կարողացել է անցնել, բայց մինակ այդ չէ, մեր հայկական պատմությունը պետք է իմանալ, մեր հայկական roots, ինչպես կսեն, ասենք հայկական արմատները, պետք է իմանանք այդ պատմությունները, մեր գրողների մասին, մեր երաժիշտների մասին. Մենք շատ ճոխ եւ rich հարուստ culture ունեցած ենք, մշակույթ ենք ունեցած, եւ այդ մեր սերունդը կարծես մոռացած է, ուրեմն մեր խոսքով հետաքրքրություններու բագաս կա, այո, շատ մեծ ծավով, չէ, այո, Եվ գտեսնես, թե մարդիկ ինչ բան, եթե դասը անցի հետ հանդիպից, գրեթե ամեն մեկը դարբեր մտածելակերպ կգրնա ունենալ, կամ հետաքրքրություններ կունենա, ես որ Անգլիա ուսանած եմ 2 տարի, Անգլիո մեջ մարդիկ նույն ձևի ուսում կարնեն, կամ Հայաստանի մեջ օրինակ, նույն ձևի ուսում կանեն, եւ որ իրար հետ կխոսին դղակ աղջիկներ, ավելի նույնություններ կգնան ունենալ, բայց այստեղ մենք դարբեր երկիներ եկած ենք, եւ Ամերիկա գուկանք, եւ ձևով դարբեր ուղություններ ու կգնան գերտալ, քանի որ մշակույթը չի գա հոն Հայաստանում, երբ որ ես Հայաստան գերտամ, ամեն քիշեր մշակութային արիտներ են լինում, լինի ֆիլհարմոնիկ, լինի երաժշտական, լինի բեմադրական, եւ ամեն թատրոնները լեփլեցուն են, եւ երիտասարդներով, այո, Ամերիկայում չունենք այդ արիտները, այո, եւ երիտասարդները այդ բաներով չեն զբաղվում, չեն հետաքրքրված, նաեւ հայկական, especially հայկական արիտներ շատ քիչ են, երբ որ լինում են, ավելի ծնողներն են, you know, գնում, կամ երիտասարդները չեն հետաքրքրված այդ բաներով, կամ այլ ընտանիքները չեն կարծում, որ այստեղ քիչ մունին, այո, ռամեցեք, բարև ձեզ, այո, ռամեցեք դին, ձեզ հաջող հաղորդումը հայոցը ջան, շատ հաճելի է, գեղեցկուհին, որին բերել եք հյուր, ուղղակի հրաշք ազնվորություն է, անչափ ուրախ եմ, որ այդպես մտածում է, այդքան հայ է, ուղղակի հիանալի է, եւ իրեն ասացի շարունակություն եմ ուզում ձեզ ասել, ինչպես է լինում, որ հայը առնում է մեքսիկ սևական, կամ ինչպես է լինում, որ հայը ընդհանրապես չի ամուսնանում, կամ էլ հայը հային պիտի առնի, եթե հայը որպես հայ, որտեղ հայից բարձրացած աշխարհում չկա, ով ուզում է վիրավորվի, չվիրավորվի, եթե հայը հայկական միջավայրում մեծանա, հայկական դաստիարակություն ստանա, հայկական մշակույթը, պատմությունը, երաժշտությունը, ամեն ինչը որ իմանա, չէ, եւ տրադիցիաներով ամեն ինչով, անհնար է այդ պոեզիան, գրականությունը, արվեստը դրանից հետո վեր գնա հայը, օրինակ գնա սևականի հետ ամուսնանա կամ Մեքսիկի, դա գիտեք ինչա նշանակում, նշանակում է տրորի ամբողջ մշակույթը, տրորի ամբողջ ազգին, եւ դա, չգիտեմ, դա սարսափելի մի բան է, որը շատ տարածված է այստեղ, որովհետև հայը իր արժեքը չի իմանում, եթե հայը, դու հայ ես, ամեն ազգ էլ իր ինչ-որ
լավ եւ վատ կողմերը ունի։ Երբ որ շփվում ես հնդիկի հետ, պարսիկի հետ, արաբի հետ, տարբեր ազգերի չինացու, զգում ես, որ այն հատկանիշները, այն առավելությունը, որ հայազգ ունի, ուրիշ ազգերի մոտ չկա, բացակայում է։ Բայց մենք կամաց-կամաց մեր երիտասարդությունը ձուլվում է, սարսափելի է, գնում ամուսնանում են մեքսիկների հետ, օտարների հետ եւ վերջանում է։ Բայց մի հատ հարցել եմ ուզում ձեզ տամ, որի հետ ես էլի համամիտչ եմ, բայց ենթադրենք հայ մեկը կա, որ ուզում է ամուսնանա, ավելի լավ է առնի հայի, որը ծեծող, հարթեցող, ծեծող, ջարդող կամ դրակ օգտագործող հայը, թե առնի օրինակ Մեքսիկի օտարազգի, որը շատ կերտ անձնավորություն է, ընտանիք սիրող, կամ ամերիկացի, որը արտակարգ, մանավանդ ամերիկացիները ուշ կգնում է մեր հայ աղջիկների համար եւ առնում են եւ ամուսնանում են։ Ես իհարկե շատ կերազեմ, որ միայն հայը հայն առնի, բայց հարցը կներեք, սա եմ դնում, հայը կառնի, օրինակ համաձայն կլինեք, որ եթե հայը առնի, բայց հայը լինի սարսափելի էլի, բանտերով, դրակ օգտագործելով, խծեցելով, ջարդելով, այսպեսի, բայց ասենք հայա, թող դրան առնի, հա, օտարազգի չառնի։ Ամեն դեպքում ես համամիտ չեմ, շատ լավ, մեր ազգը պետք է պահպանել, բայց շատ դժվար է այս համերկրում, այդ ճիշտ ասում, Հայաստանում, որ ապրում ես, ամեն քայլափոխին, ամեն տեղ, որ գնում ես, միայն հայեր են, ես չգիտեմ հիմա ինչպես է, 20 տարի առաջ եմ իմանում, որ այդպես էր հայկական մշակույթը, արվեստը, ամեն ինչը հիանալի էր, բայց այստեղ շատ դժվար է, ցավոք սրտի, կներեք, շնորհակալություն ստեսեմ։ Շնորհակալություն։ Այո, ռամեցեք։ Մյուս քիչ գործովեցավ, չեմ գիտեր ինչ պատահեցա, բայց գնա միանալ այդ հարցումին, անշուշ պատասխանը բարձ պետք է լա, բայց խնդրեմ։ Այո, բարձ է, բայց բարձություն կա, քանի որ ավելի լավ կլիներ, որ հայ լիներ, բայց մինակ ծեծող, ջարձող, չէ, հարցը են դրան է, որ այդ անձնավորությունը իսկապես գրագետ է և հայկական, ինչպես որ խոսեցինք, հայկական արմատները զգում է և ավելի well-rounded, ավելի ընդհանուր ուրեմն պատրաստվածություն կունենա, և դժվար է գտնել այդ տեսակի անձեր, լինի տղամարդ, լինի աղջիկ։ Մանավանդ եթե դրան կամ աղջիկը բարձրագույն ուսում ունի, ուրեմն պիտի նայի նույն ձևի ուսումով, եթե մեկը ուսում չունի և հարուստ է, գնա նույն ձևի, չեմ գիտեր, այլևս մարդիկ ինչպես իրենց գրնան որոշել, բայց ուսումնական վիճակը մտածելագերբի և վարվելագերբի, և մեկը եթե թիմացինը, եթե նեղմիտ է, անհանդուրժող է, դքետ է, ուրեմն ուսյալ մեկը այդպիսի անձի հետ ինչպես կրնա հարաբերիլ, այսպիսի բաներ կան, ուրեմն… Եվ կանանց համար հիմա շատ դժվար է և փոխված է վիճակը Ամերիկայում, կանայք ավելի independent են և գուզեն կարիրի այլ ունենալ և շատ տղամարդիկ գուզեն գիները դունը մնան և կարիրիա չունենան, սո ադիկ այլ շատ թժվարություններ կուտա, սո կանանց թիր կնալ փոխված է։ Այո, այո, ռամեցեք։ Բարև ձեզ։ Ողջունում եմ պարոն Բռնոզյան ձեզ և ձեզ գեղեցիկ հյուրի։ Շնորհակալություն։ Ուրեմն, ուզում եմ կանխագուշակեմ, թե կանխատեսեմ, թե հասկանամ, Մոնիկը ոչ արևմտահայերն է պարսոսը, ոչ էլ արևելահայերն է, երկուսներ կամ է չէ։ Ուզում եմ այդպես մոտենամ, թե այդ արևելա հայրենի այդ մաքուր բառերը, որ ինքը օգտագործում է, կարծում եմ դա ընտանիքի և դասերակության արդյունք է։ Հիմա անցնեմ հարցս ուղղեմ ձեզ, Մոնիկ ջան, տեսեք, ասում եք ծնողները ընտրության հարցում չեն ուզում մտնել երիտասարդների անձնական կյանքի մեջ, ես հակառակ կարծիքին եմ,
չեն կարող նրանց թուլությունից, ընտանական կապերի թուլությունից, իրենց անկարողությունը ուզում են թաքցնել մեկնաբանելով ամերիկան ազատ երկիր է, ով ինչ ուզի կանի։ Կարծում եմ դուք էլ դրա հետ համաձայն չեք, ընտանիքից է կապված, ընտանական դատարակությունից։ Ես ինքս մակավարժի ընտանիքից եմ, 56 տարեկան եմ, 5 տարի է Միացյալ Նահանգներում եմ և սովորում եմ, հիմա Կավարտեմ քոլեջը։ Հիմա խոսում եք Հայաստանի թարչերի մասին և շատ ճիշտ արտահայտվեցիք։ Ուզում եմ իմանալ ամերիկյան քալչերը ինչ բան է, մինչև այսօր ես չհասկացա ամերիկյան քալչեր կոչեցյալը ինչ է, որովհետև 165 ազգ ստեղ ներկայացնում են ամերիկյան քալչեր։ There is no American culture, that is Paul. Հետո, ճիշտ է այն ձերմությունը կամ մարդամատությունը, որ մեր ազգը ունի, Մոնիկ ջան, ոչ մի ազգ չունի, մենք ինչ ենք են վատը նայում, հարպեցողեր, ծեցողեր, մյուսը, հլը մի ուզում եմ, չէ մեծ Սվազյան, ուղղակի այդ ազգանուն էին շատ բան ասում, ես մի քիչ կուլտուրային ամենիչին մոտիկ մարդ եմ կանգնած, ուզում եմ հասկանամ, ինչի են մեր հայ երիտասարդները փախնում իրարից։ Ես նստած եմ մաթեմատիկայի դասում, 16 տարեկան աղջիկ նստած կողք, երկու աղջիկ են երիտասարդ, խոսում են իրար հետ, հայերից հեռու մնա։ Ինչի, ուզում եմ հասկանամ, ինչու հեռու մնանք, ինչու, քանի որ կարող են այս սիրուն երեխեքը ընտանիք կազմել հայերի հետ, որովհետև արդեն մեջները կա, հայերից հեռու մնացեք։ Ինչի հայերից հեռու մնանք, միշտ պարոն Բռնզյանը մեր փրկությունը հավաքական ուժի մեջ է գտնում, իր ոսկի ժամերը, այդ գումարները ծախսում է, որպեսզի մենք միանանք, ուժ կազմենք և մեր ազգին և մեր համայնքին, որ ամենամեծն է աշխարհում, ստեղ դերություն անենք, որովհետև համախմբվածության մեջ են մեր փրկությունը, որպեսզի մենք չձուլվենք։ Երկրորդ, երրորդ, չորրորդ սերունդը արդեն չկա է, դա անհաջողության և ձուլելու է մատնված։ Ինչ է հարցում ես, պարոն Բռնզյան, դուք գիտեք, ես երբեմն զանգարում եմ և ուշի ուշով հետևում եմ ձեր հաղորդումներին, համարյա կարող եմ ասել, որ հաղորդմանը ինչի մասին եք խոսել, հատկապես ձեր հաղորդումը վերադարձը հենց ճիշտ նշված է, այո, վերադարձ, վերադարձ մեր երկրի, վերադարձ մեր ակումբներին, վերադարձ մեր կուլտուրային, մեր ամեն ինչին, բայց ցավոք, սրտի մեզ ցավով եմ ասում, հնարավոր չի, ստեղ ամեն մարդ հայերը հատկապես ուզում են իրենց փորը կուշտրնի, մի սիրիացու հետ խոսում են, որ լավ էլ փող ունի, լավ էլ գործ ունի, ասեցի ինչ եք մտածում, Սիրիայի մասին հայերը շատ վատ վիճակի մեջ են, ես ընդամենը տարի ու կես առաջ հարցեցի, ասեց փորը գուշտլա, ընդանիքս լավնա, ես նրա մեջ ինչ հայ թթնեմ, խնդրում եմ ինձ ասեք, կներեք շատ երկեր խոսեցի, Մոնիկ ջան, շատ հաճելի ասեց, դա ինձ լսելու, պարոն Բռնզյան, նախորդ շնորհակալություն։ Այո, հիմնականին, այո, հիմնականին մենք մեր գարելին բիրնենք, մենք պետք է հասկնանք, թե մենք ուր է գազենք, մենք պետք է հասկնանք, որ ամեն մեկ պրոբլեմ գարելի է լուծել նախ իրարու հետ կարծիքներու փոխանակմամբ, և պետք է մենք ունինք աստեղ ազատությունը զադելու մեր ընկերները, մեր ընկերուիները, մեր շրջանակը, մենք տարբեր ձևի, ուրեմն Լոս Անջելեսի հայությունը, կա ամերիկացած հայեր, կա հետո Հայաստանեն եկողները, Բարսկաստանեն եկողները, Միջին Արևելքեն եկողները, ուրեմն և ունինք բավականին լայն շրջանակ Լոս Անջելեսի շրջանակի մեջ, ով որ Լոս Անջելես են տուրս է, ասենք Սան Ֆրանցիսկո կամ ուրիշ նահանգներ, մենք ունենք այստեղ թերթեր, եթե ամեն մեր թերթերու թիվը, եթե հաշվենք ամենօրյա կամ շաբթվա տարածվող, մոտ 20,000 է մաքսիմալ, մենք ունենք 1 միլիոն հայություն այստեղ, պետք է յուրաքանչյուր ընտանիքի մեջ հայական թերթ մտնա, ես ստացած եմ ադիգականի անգամ, մենք Լոս Անջելեսի մեջ ունենք 3 կրախանութներ, արդյոք կանի հոգի գերտա կրախանութ, կիրկարներ, նվեր գարներ կգարտա և այլան, ավասիք մենք պետք է օրինակ տարնակ, ձնողքը օրինակ պետք է տարնա իր զավագին, որպեսի իր զավագը, այդ օրինակը դեսնելով, ամեն լավ տաստիարակճական ծևն է, օրինակ տարնալը,
չէ՞։ Այո։ Եվ եւ եթե շատ մենդանիկներ գտնեմ, որ թեր չի մտնար, խնդրեմ թերթերում մեջ ծանոթություններ կան, հանդիպումների մասին դերակատուներ կլան, եկեղեցիներու մեջ մասնակցություն պետք է, եկեղեցին պետք է քաչարե, որ մասնակցությունները լան եւ մեր երդասարտներուն։ Ուրեմն մեկ բիլիթ, բայց պետք է պլանավորվի այս բոլորը, պլանավորումի եւ նպատակային նպատակասլաց ծրագրումի բագասկա։ Եվ մեր երդասարտությունն է աբական, եւ եթե մեր երդասարտան մենք հոգչի դանինք, զնոխները լա եկեղեցինը լա, դպրոցը լա, գուսակցությունները, միությունները, բայց առաջին պատասխանատուն զնող կնե, եւ մենք պետք է մեր գալի ենենք, որ արդուն բահենք զնողքին, եւ իմ ծրագիրս այդ ուղությամբ է, եւ իրենք պետք է արդուն մնան միշտ իրենց զավակներով հետաքրքրվին, որտեղ վաղ իրենք պիտի ձերանան, եւ զավակները իրենց հոգ պիտի դանին, ապասիկ սկայական հարաբերություններու շարք մնե։ Անսի մաչորտին, այո, ռամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Այո, ռամեցեք։ Բարի երեկո ձեզ, բարի երեկո։ Մոնիկ։ Ձեր հարգարժան հյուրին։ Այո։ Ես որպես իրանահայ մի ցավալի երևույթ եմ ուզում հայտնել, որ վերջին տասնամյակներում իրանահայությունը համարյա չի հետաքրքրվում իր ազգային շփտային խնդիրներով, եւ մանավանդ երբ Միացյալ Նահանգների ճանապարհն է բացվել, նա համարյա թե վերացած է համարում իր սերը դեպի ազգայինը, դեպի իր հայրենականը, եւ երազում է ինչքան շուտ հասնի Ամերիկա, եւ այստեղ էլ, այնքան որ ես գիտեմ, նաեւ դուք ամեն մի հասարակական գործիչ, իրանահայ մարդը ավելի քիչ է հետաքրքրվում իր ազգային երանգավորումով, եւ ինչու այդպես կգարձեք։ Նո, բայց ինչու այդպես կգարձեք, որոնք են պատճառները, այսինքն պատճառները, պատճառները, գիտեք, իրանահայությունը 50-ական 60-ական թվականների ավելի կենտրոնացած էր, եւ ազգային երանգավորումը դպրոցներում եւ եկեղեցիներում ավելի հզորեին, իսկ գնալով սերնդ թուլացավ ազգային երանգը, եւ ներկայում համարյան մի քիչ ամոթ են զգում, երբ ավելի շատ շեշտեն ազգայինը, ավելի լավ հայերեն խոսեն, առօրյա խոսակցության զգալի բարերը, մեծ թվով բարեր կան պարսկերեն, եւ հետո այստեղ անգլերեն։ Պատճառը վերաբերում է յուրաքանչյուր մարդուն, յուրաքանչյուր միջավայրին, դասակարգային խնդիրը դա նաեւ։ Եվ այդպիսի բան։ Շատ լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Անցնեմ հաջորդին, այո, ռամեցեք։ Այո, ռամեցեք։ Այո, ռամեցեք։ Բարի երեկո։ Ես առաջի անգամ եմ դիտում ձեր հաղորդումը։ Այո։ Եվ կասեի, որ ընդհանրապես խոսում եք խառը ամուսնությունների մասին։ Այո։ Գիտեք ինչ, մենք երբեմն հպարտանում ենք, որ այսինչ սպորտսմենը, այսինչ դերասանը, այսինչ քաղաքական գործիչը ունեն հայկական արմատներ, մենք հպարտանում ենք դրանով։ Այո։ Եվ այսօր փնովել նման խառը ամուսնությունները ես գտնում եմ սխալ։ Երկրորդը, նախ որ մենք ասում ենք հավաքական ենք այստեղ, չմոռանանք, որ Հայաստանից եկած հայությունը ունի իր հայկական մենտալիտին, Պարսկաստանից եկած հայերը ունեն իրենց պարսկական մենտալիտին, միևնույն ժամանակ մերձավոր արևելքից և Եվրոպայից, մենք արդեն տեղափոխում ենք այստեղ փոխված մենտալիտիով, հասկանում եք դուք։
Եվ բնականաբար նման մոտեցումները, նման ծանոթությունները արդեն ինքնստինքյան դառնում են կարծես խորտ։ Այո։ Եվ զարմանալի չի, որ պարսկահայերը չեն սիրում հայաստանցիներին կամ մյուսները, այսօր մենք բաժանվել ենք տարբեր հայ արմատը պահելով, բաժանվել ենք տարբեր իրոք, կարծես տարբեր ազգեր լինել։ Հայաստանցի, պարսկահայ, բերութահայ, էսիչ հայ, եվրոպահայ, սա արդեն մեծ մինուս է, որտեղ որ արդեն արմատավորված է։ Եվ խոսելով ամաչում ենք, ես ենք անում, են ենք անում, ես կարծում եմ, որ դա արդեն արմատացած է այստեղ։ Եվ վերջապես դուք ելույթ եք ունենում մի հեռուստատեսությամբ, չէ՞, երիտասարդ աղջիկը շատ ճիշտ ասում, արվեստը պետք է մոտիկացնի, արմատավորի մեր պատմությունը, մեր մշակույթը, մեր ամեն ինչը, հայկական։ Բայց դուք տեսեք, դուք մի հեռուստատեսությամբ եք ելույթ ունենում, որ այսօրվա վիճակով նայում ես ես հեռուստատեսությունը, եվ ինչ ես տեսնում, Real State, Պերջիկյան, Երկիչներ, Նորենցախում, ամեն ինչ, բացի արվեստին վերաբերվող հաղորդումներից։ Եվ վերջապես, նույն հեռուստաժամը, այսօր ցուցադրում է ռուսական ֆիլմեր, ո՞ր են մեր հայկական ֆիլմերը։ Այո, շատ լավ, շնորհակալություն։ Պետք է կենտրոնանալ ոչ թե եղածի, այլ պետք է կենտրոնանալ իրոք ծրագրերի և այդ ծրագրերը իրագործելու վրա։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Այո, ուրեմն արժեքներու այս երգիրը, ազատ երգիրը, երբեմ ազատություն որ գդրվի, մարդիկ չեն գրնար օգտակործել ճիշտ ձևով։ Ուրեմն ազատության մեջ հիմա Հայաստան այսպես կոչված ազատություն դրվեցավ, և դեսանք, թե օլիգարխները և քողերը, ավազակները այսօր գիշխեն ազատ մթնոլորտի մեջ, իրենց ուզածին պես, և ժողովուրդը ինչ իրավիճակի մեջ է։ Ուրեմն մենք այս ազատությունը ինչպես պետք է օգտագործենք, և իսկական քիտություն, մշակույթի զարգացումի, ռենեսանսի հասցնենք, և փաստենք մի աշխարհին, որ մենք իսկապես արժանի ժողովուրդ ենք։ Այդ հասկացողությունը պետք է, որ մեր շրջապատի մեջ ըլլա, և ձնող ուղություն դվող պետք է ըլլա, և ինձի համար տբրոցը, ագումպը, միությունը, եկեղեցին, ընդանիքը, այս ամենը միասնապար կարելի է շատ պահանել։ Արդյունքները գտնան դարբերիլ, չի կարելի ընկալել նույն մագարտակի արդյունքներ, բայց իմ ծրագիրս շատ դուրս ծրագիր է և տասնյակչական է, և ոչ էլ շահ չունիմ, ոչ էլ այստեղը իմ ծրագիրս ոչ էլ պրոպագանդա գլա այս կամ այն շահի հետ կապված նյութի մասին։ Մենք աբակա ունեցող ժողովուրդ մը պետք է լանք, և նպատակ ունեցող, ծրագիր ունեցող ժողովուրդ պետք է լանք, որոն համար պիտի աշխատինք, գործված ժողովուրդ մը չի գրնար երկար գոյատևել։ Այսպիսի երկրի մեջ թյուրին է գործվիլը, և ահավասիք մենք մեր ինքնությունը ինչպես ցույց պիտի տանք, այդ իրավիճակի մեջ ենք։ Այո, ես կուզեի արվեստի մասին խոսել, քանի որ ընտանիքս ինչպես որս իր արվեստագետներ են, և ես մեծացած եմ արվեստի միջավայրում, և այդ իմ համար շատ-շատ մեծ տպավորություն ուներ իմ վրա, իմ մտածելակերպի վրա, և երբ որ Հայաստան գնացինք, արդեն քանի տարի է Հայաստան գնում գալիս ենք, ենդեղ ես ծանոթացա Վահան Տուրյանի հետ, Իսահակյանի հետ, տարբեր արվեստագետների հետ, որը իմ հորս ծանոթներն են, ընկերներն են, և զարմացած նայում էի այդ արվեստագետներին և մտածում, բա երբ որ իրենք էլ չլինեն, ով պիտի լինի մեր արվեստը առաջ տանելու։
Իսահակյանի գրածները ով պիտի դուրս հանի արտասահման, մեր նկարիչների արվեստները ով պիտի դուրս հանե։ Եվ մտածում էի, վաո, այս վերջին սերունդն է, քանի որ մեր սերունդը չի պիտի անի այդ, չի կարողանալու, կամ պիտի կարողանա ավելի փոքր ձևով։ Եվ շատ տխրեցի այդ հարցում։ Եվ երբ որ Ամերիկա ես գալիս, ավելի հերանում ես դրանից։ Ես կարծում եմ, որ պետք է իսկապես մեր արվեստը և մեր պատմությունը իսկապես հետ բերենք մեր դպրոցների մեջ, մեր ընտանիքներում, մեր միջավայրերում, որ մենք զգանք ինչ է հայ լինելը։ Մենք մոռացել ենք այդ։ Մինակ ցեղասպանություն ունենք, մինակ ցեղասպանության մասին կխոսենք, բայց ով ենք մենք։ Այդ շատ կարևոր հարց է, եւ եթե այդ մեջը չկա, ամուսնություն, ո՞ւմին է պետք։ Այո։ Ուրեմն այդ մենք հիմա շատ բախտավոր ենք, որ Լոս Անջելեսի շրջանագի մեջ ենք, որովհետեւ եթե թերթեր ունենք, ձեր դուներում մեջ ունենակ, եւ ինտերնետի միջոցով շատ մը գրնակ ծրագիրներ դեսնել, բայց մասնակցությունը մեր քաղաքին այնչափ շատ չէ։ Եթե մենք 105-ը մեր ուսանողներուն հայկական դպրոց կերտա, դերևս 110-ը մեր քաղաքի անդամներուն կմասնակցին հայկական տարբեր ծերնարկներուն։ Ուրեմն 190-ը ուրեն, 185-ը ուրեն, ինչով սպառած են։ Այսպես ասամ, մենը մեծամասնություն են ասում, որ պետք է մենք շարժենք, եւ մենք միայն կարևորություն ունենք փոքրամասնության չի դանկամ։ Եկեղեցին, որ մեծամասնություն պետք է իր մեջը բարփակե, մասամբ կգադարի իր մաշտոնը։ Այո։ Անցի մաչորտին, այ հրամեցեք։ Ալյո։ Հրամեցեք դին։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Ես ձեզ շատ հարգում եմ, պարոն Հարութ։ Ես մի խնդրանք ունեմ, էլի։ Այո։ Եկեղեցին, մանավանդ Հայաստանի եկեղեցին։ Հայաստանում հիմա ստեղ ավելի նամուս են, ավելի թասիբով են ստեղի աղջիկները, քան մեր երկրի, մեր Հայաստանի։ Ես հարգում եմ այն մարդկանց, ովքեր Հայաստանը լքում են։ Այսօրվա ես լուրերի հետ, սալդատների համար միչև հիմա գլխացավ այդ երգիրա, ճիշտ այս թեմային այսօրվա չի վերաբերվում։ Դուք պայքարեք, գոնե ծադատները տեն չլեն, էլի մեղք են։ Մենք երգիր չունենք, մենք ղեկավար չունենք։ Հայաստանը թող դադարգվի, թող գնա, մեղք է ժողովուրդը։ Զոհ են տալի, ամեն օր զոհ են տալի, մեղքը չեն այդ մարդիկ։ Շնորհակալություն։ Հայաստանը պետք է մենք պայքարենք, որ մնանք մեր հողին վրա եւ կաճարենք մեր երիտասարդներուն այստեղ, որպեսզի իրենք Հայաստան երթան մեգամիսով, մեկ տարիով, երկու տարիով, որպեսզի ապրելով Հայաստանի հողին, ջուրին, երկրին, ժողովրդին հետ կապը ստեղծելով, իրենց աբական գաբեն Հայաստանի հետ, ավասիկ ուրիշ ծրագրի մոդեցումը, որ դժբախտաբար չի կաճարվել ոչ Հայաստանի իշխանության կողմէ եւ ոչ ասպիրկի կողմէ։ Ավասիկ այս է, որ պիտի բահե մեզի իպրև հայ, որովհետև եթե տուն հողի հետ կապ չունենաս, օդին մեջ չես կնար կոյադևել, օդին մեջ կոյություն ունեցող ժողովուրդ չգա։ Ուրեմն մեր ժողովուրդը պետք է որ հողին կապված լինի, մեր երիտասարդությունը պետք է հողին հետ կապված լինի, եւ կան գազմագերություններ, ինչպես Birthright Armenia, որ ավասիկ 10-15 տարի է երիտասարդներ գուղարգեն, եւ այսօր մեծ քանակով երիտասարդներ գաբրին Հայաստանի մեջ, ըսպիրկա հայեր։ Կա նաեւ նոր գազմագերված Repat Armenia գազմագերությունը, որու նպատակն է նորեն վերադարձ, ինչպես իմ ծրագիրս, բայց ես ցանկավին ուզեմ դեսնել ձեր գոհմեն երիտասարդներու խումբը իբրև գամավոր, որ ավասիկ երթան աբրին բայկարին եւ ազատագրեն մեր երկիրը, վերջիվերջո մեր երկիրը կրաված իրավիճակի մեջ է, թե ներքնաբերս, թե դուրսի կողմի։ Ավասիկ մենք շատ կորձ ունենք ունենիք, մեր երիտասարդությունը, մեր նոխները այսօր ոչ թե այստեղի բարապ հարցերով սպաղելու, հիմնական քաղաքական հարցերով,
մեզի արդուն բահելու քաղաքականություն մնեի, որ պետք է ունենանք, վերադառնալու քաղաքականություն, մեր երկիրը բաբանելու քաղաքականություն եւ մեր հողին վրա մնալու քաղաքականություն։ Այո, Ռամեցեք։ Ես պարոն Բրոնոզյանին ուզեմ կոլանեմ, երևի Խնդրեմ։ Ռամեցեք, ոսեցեք։ Հելո, յա։ Բարև ձեզ։ Բարև, ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Պարոն Բրոնոզյան, ես ուզում եմ սևերեմ ուշադրությունը մի ուրամանքի վրա։ Այո, Ռամեցեք, գարջ։ Ուրեմն, վերջին 5-10 տարում շատ եմ գնացել Սիսան լինի, կամ Յուսելեն լինի, ավարտական ցերեմոնիաներին, ճշտակատարություններին, եւ ինչ եմ նկատել։ Ավարտող հայ երկրաշարժուհիների տոկոսը մոտ 60-70% է, բայց տղաները շատ ավելի քիչ են։ Սա էլ աստեղծում մի մեծ պատնեշ, որպեսի հայ աղջիկը ամուսնանա հայ տղայի հետ, երբ որ նա կրկություն է ստանում, բնականը կուզենա, որ իր թեկնածուն է լինի քիչ թե շատ հարնավար կամ կրթված։ Այո։ Ավելի ուշադրություն դարձնել նաև այս հանգամանքի վրա էլ։ Շատ ճիշտ է։ Սա նպաստում խարամուսություններին։ Այո։ Ըստ ինձ, միգուցե սխալեմ։ Նո, շատ ճիշտ։ Լավ եղեք, հաջողություն։ Շնորհակալություն։ Այո։ Այո, Ռամեցեք։ Այո, բարի գունձ։ Բարի երեկո։ Բոլորիդ նոր տարին անցած շնորհավորելի։ Շնորհակալություն։ Հարութ ջան, հարցը հետևյալն է։ Ես կամ հարուստներ ունենք Ամերիկայի միացյալ նահանգներում, գոնե որևիցե մեկը մի հատ դպրոց, մի հատ երաժշտական եսիմինչ, ոչինչ չունենք, Հարութ ջան, հայկական, ոչ թատրոն, լավատե մի հատ թատրոնի պես վանկավոր համերգներ են տալի մեջը գրենդերում, մենք մեր սեփականը չունենք, մեզ ոչինչ հայկական չունենք, ինչ դպրոցների մասին է խոսքը, եկեղեցին կպած, ընդամենը շաբաթամեջ 3-4 ժամ հայրենը խոսում կամ չեն խոսում, եւ թանկ, այդ ով կարող ամսական 450-500 դոլար վճարի դրամար, հարգավորը մեր ունենանք, մեզ մարդկանց երեխաներ գիտեն, որ 10 տարի սովորել են, միայն մեքսիկների մեջ ընդամենը 2 հայ է, Հարութ ջան, ընդամենը 2 հայ երեխա, Եվ ես մարդիկ ընդհանրապես հայաստանը ավարտել են ուրիշ տեղերում։ Դրա համար մեզ հարկավոր են նախ հարուստների կերպանները լայն բացեն եւ դպրոցներ ու համալսարան հայկական սարքեն, որ ավելի լավ լինի, եւ ամուսնությունները եւ երեխաների բավարար աշխատանքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այո։ Մենք ունենք այստեղ լարկ երաշտական դպրոցը, որ բացարիք դպրոցն է։ Եվ շատ մը ընդանիքներ իրեն զավակները ուրեմն երաշտական դասարանություն կստանան։ Եվ դժանցված դպրոցմն է, եւ ուրախ եմ, որ ավելի զորացին իրեն թիմները, եւ հավասիկ պետք է քաչարենք այսպիսի դպրոցներ։ Այո, Ռամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Պարոն Բրոնոզյան, սեր եկեղեցիները մեռել թաղելու եւ հարսանիքների համար այնտեղ ոչ մի դաստիարակություն չկա, ինչի մասին եք խոսում։ Թուրքիայի հայերը առանձին են կանգնում, պարսկա հայերը առանձին են կանգնում, հայաստանի հայերը առանձին են կանգնում, բերուտա հայերը առանձին են կանգնում, ինձ թվում է, եթե մի հատ օտար ազգ առնեն այդ հայերը, ավելի շատ իրար կհասկանան, կարծե ուրիշ երկրից բերած օտար իրենց կրթությունը, օրինակ Պարսկաստանի հայը կյանքում Հայաստանցու խանութ չի գնում, բայց ես հայաստանցի լինելով գնում եմ պարսկա հայի խանութ։ Բերուտա հայը իր մշակույթը ունի Արաբստանից բերած, Թուրքիայի հայը խեղճը հայերեն չի իմանում, ինչի մասին ես նստե խոսում։ Հայաստան հայա, այսօր գնաս Հայաստան, Հայաստանի աղջիկները մարդ են մանգալի, երկրից փախն են, ամուսնանան փախն են Հայաստանին հողին վրա, արի ես ու դու գնանք այդ Հայաստանին հողին վրա, քակնեմ այդ հող։ Այո, Ռամեցեք։ Պարոն Բրոնոզյան, այո, մի քանի անգամ դուք
ընդգծել եք մինչև սպյուրքը չհամախմբի, այս ջանքերը ապարդյուն կլինեն։ Կարծում եմ, որ ինձ հետ համաձայն եք։ Ակամայից ստիպած եմ նորից ձանգելու, Մոնիկա ջան, ուրեմն հարցս ինչին է վերաբերվում, նորություն չպետի ասեմ, Ֆրոզների հայությունը առաջին հայությունն է եղել Միացյալ Նահանգներում, և առաջին խաղողի վազը հայերն են բերել տնգել։ Հիմա մի անգամ հայտարարություն կարտացի Ֆրոզների դպրոցի տնօրենի մասին, զանգեցի, հասկացա, որ այդտեղ ոչի բաներ մաքուր չի, գնացի Ֆրոզնո։ Տեսա Ֆրոզների հայկական դպրոցը Հայաստանի այն նախկին սովետական միության ժամանակով եղած գումերը, անասունների գումերը ավելի լավ էին, քան թե Ֆրոզնոյի դպրոցի կարգավիճակը, սրտի մեծ ցավ զգացի, մեծ կսկից զգացի, ընդեղ մարդիկ կան, որ 250 միլիոն դոլար արժողություն ունեցող բան ունեն, ունեցվածք ունեն, ուրիշի փողերը չեմ ուզում հաշվում, այդ մտադրությունն էլ չկա, համախմբել, պահպանել շատ դժվար է մեզ լաբերինտոսում, քանի սկյուրքը չի համախմբել, պարոն Բռնուզյան, հիշում եք, որ Լևանշին ցենտրում գնացինք Ադրբեջանի կոնսուլի դեմ պայքարելու, քանի հոգի հայ կար ձեր շուրջը, ես էլ եմ ինձ, որ Ադրբեջանի կոնսուլը սուտ և հիմար ինֆորմացիա է տալի, և հրեաներն էլ նրան ծափահարում էին, ինչու՞ չհամախմբեցին ձեր շուրջը, նա հազար մարդ պետք է լիներ ընդեր դրոշակներով, որ ձեզ ձայնացեր, համախմբվելու միասնության մեջ են, Մոնիկա ջան, մենք մեծ պատի առաջ ենք կաններ, և ես լաբիրինտոսում կկորենք, շնորհակալություն։ Այո, ուրախ եմ, որ դուք ձեր գարդիկները գուտակ, շնորհակալ եմ, որ քիչ-թե շատ նույն մտածելակերպը ունինք, և նույն մտահոգությունները ավելի, և այս մտահոգություններն է, որ ես կուզեմ բաժնել իմ անոնք, որոնք կդիտեն, և մտածենք, թե մենք ինչ պետք է անենք, և լուրջ հարցեր են ասոնք, և պետք է խոսինք իրարու հետ, պետք է կորձակցինք իրարու հետ, պետք է լուծումներ գտնանք, և կոնե այստեղը խաղաղ իրավիճակի մեջ ենք, և անիմաս պաներով պետ չէ սպաղինք, լուրջ հարցերն են, որ մեզի այս հարցերու լուծումը, և որուն համար մենք պետք է աշխատինք մեր ժամանակը, մեր տրամը, մեր միտքը պետք է տնենք, այսինքն խոսքով չէ, որ մենք պրոբլեմը պիտի լուծենք։ Ես պարզապես այս ծրագիրը, և գտեսնեք իմ Գայքեշի հասցեն, իմ բոլոր ծրագիրներս ես Գայքեշի հասցեին վրա տրված է, www.returntoarmenia.com, և գրնակ իմ ամեն ծրագիրներս դիտել, ես այս ծրագիրը այսօրվա պիտի տնեմ Գայքեշի վրա երկու օրեն, և պիտի ուղարգեմ տարբեր մարդկանց, որպեսզի ավելի այս հարցերու մասին միասնական աշխատանք տարվի և լուծումներ գտնվի։ Ես մեկ կոմեն լավադես եմ, մեկ կոմեն վատադես եմ, բայց լավադես-վատադեսի հարց չի գա, մենք պետք է կորզնինք անելու և պիտի անես, եթե պիտի չանես, արդյունք չես ստանար, շատ բարձ է, ամպես որ ամեն մեկը պատասխանատու տողս կա իր ընտանիքին, իր զավակին, իր տորնիքին հանդեպ, որ եթե հայկական դպրոց չէր տար, պետք է ամեն ամիսը անգամը կիրկմը բերե հայկական դունի մեջ, թերթ մտնա դունի մեջ, միջոցներ գտնա, որպեսի դունը հայկականացնե։ Հիմա, եթե մեկը Սան Ֆրանցիսկոյի մեջ կապրի և հայկական թերթ չարներ, եթե շաբաթը մի անգամ հայկական լուրեր ստանա գարտա, արդեն իր մեջը այդ պրոպագանդը շատ կարևոր է։ Հիմա աստեղ է տելևիզիոնով որնակ, ոև է լուրեր չեն դար, անիման սպաներ գուտան, ոչ է հայկականը միայն, ամերիկյանը, ամերիկյանը դիտեցեք ինչ կսորվիք, ոչ ինչ, ամբես որ նորեն մենք կիչ է շատ կիչ մա ավելի լավ ենք կամ պետք է ելանք, ամբես որ ուզես պամբես էլ չէ։ Շատ համամիտ եմ, շատ տարբեր պատճաններ կան, բայց հայերը պետք է սկսեն սիրել իրենց հողը և արժեքավորել իրենց հողը։ Հայրենիքը։ Հայրենիքը, իրենց հողը։ Այո։ Մենք միշտ հողից փախել ենք տարբեր պատճառներով, և կան մարդիկ, որ իրենց հողը էլ չեն սիրում կամ ուզում են փախնել, դժբախտ է այդ, բայց մենք, որպես հայ երիտասարդներ, պետք է այդ կապը պաշտպանենք, և ես շատ ընկերներ ունեմ, որ
կերթան, կսիրեն Հայաստանը, կուզեն ընդեղ ապրել, ապրում են, ավելի հայ են զգում իրենց, ավելի լավ են զգում իրենց և գործում են ընդեղ։ Եվ մինակ այդ ձևով պիտի մենք Հայաստանը ոտքի բերենք։ Կառավարությունին էլ պետք չէ մենք սպասենք, պետք է մեզ մեր մեջ փնտրենք և գտնենք այդ ուժը և այդ լուծումները և մեր երիտասարդներին շեշտենք, որ գնան, տեսնեն, Հայաստանը սիրեն և օգնեն ինչ ձևով որ կարող են։ Եվ շատերը անում են։ Եվ այդ ձևով մեր հայ ազգը պիտի շատացնենք և կարողանանք ավելի մեծացնել։ Այո, որովհետև ինքնությունը արդեն մեգումը, երբ որ գերտած մեր հայ եկեղեցիները, ուրեմն պատմությունը և ժողովրդին այդ որ կապը գահաստատեց, արդեն տուն գտարնած ավելի հայ։ Այո։ Եվ ադիգա չես մորնար, անոր համար է, որ պետք է մեր երիտասարդությունը մարզենք այդ ուղղությամբ։ Ինչպես որ հրեաները անում են։ Ինչպես հրեաները անում են։ Հրեաները իրենց երիտասարդների փոքր տարիքից իրենց հողի մասին են խոսում, ուղարկում են իրենց հողը, իրենց հայրենիքը, ինչպես որ կոչում են իրենց հայրենիքը, ամեն շաբաթորի իրենց սաբաթն են անում, պահում են այդ տրադիցիաները և իրար չեն ատում, մենք այդ պետք է սովորենք հրյաներից, պետք է հայերը սկսեն իրար հարգել և արժեքավորել։ Այո, ես նորեն բազմաթիվ գիծեր ունիմ այստեղ, Վեսբուկի վրա Անժելա Պարսերյանը հետևյալ բանը կրած էր, գուզեմ գարտալ, հետո գանցնիմ հաջորդին, Հայոց պատմություն իմանալը շատ լավ է, սակայն գարձում եմ հետ նայելու պոխարեն, որպես իդեսնանք աբական, պետք է առաջ նայենք, թեպի առաջ, հաշվի պետք է առնենք 21-րդ տարի քաղաքական, էկոնոմիկ, ռազմական, գրոնական, ազգային, բնակչությունների, փոփոխությունների ու նոր տեխնիկայի ու գիտության տեսանկյունով ու ձրագրել մեր երկրի ու ժողովրդի աբական, թե ավարայերի պատերազմում ինչ եղավ, կամ ցեղասպանության պատճառները որոնք էին, ինչ տարբերություն կանի այսօր ժողովուրդը մի փուր է մնացել, էլ չխոսենք մշակույթի մասին, արևմտյան արժեքները, Ռուսաստանի մշակութային հեգեմոնիան, ու դում է աշխարհ ու վերածում մի մեծ գացայի, ծուլարանի, որոշ ազգեր շատ մեծ թափով են զարգանում, իսկ հայերս մեծ թափով ծուլվում ենք, հետաքրքրականը, որ ծուլվում ենք և ռուսական և արևմտյան մշակույթների մեջ, ու ինձ համար այս կատաստրոֆիկ ներկա թվերը ու բարակաները շատ կարևոր են ահազանգելու, որ ձրակրենք աբակա ազգային կայլերը։ Հավաստիկ, ես այս խոսքերը գուզեմ վերջացնել, բայց եթե ինձ արդոնություն գտան, գրնամ մեկից միևս առնել։ Այո, հրամեցեք։ Ալո։ Հրամեցեք։ Կարող եմ երկար խոսամ։ Այո, խնդրեմ։ Որ խոսում են ասմեն պասկաստը, Հայաստանի հայերը 500-ի պասկները պասկաստան մայացել 500 չեն պասկացի, իսկ Հայաստանում հիմա 1000 հոգի մինակ հայ աղջիկը պասկ մարդունի։ Այո։ Այո, հրամեցեք։ Այո, հայց ընջանկները, երկրորդ անգամ եմ ձեզ զանգարում, որպես վերջաբան ուզում ձեզ ասել, պատկերացրեք, մենք այստեղ ունենանք, նախ ասեց ձեր գեղեցկու խոսքը, որ համամիտ չեմ, որ ասեց հայկական հողի վրա պիտի ապրենք, որ հայկական մտածողություն, այսօր հայկական հողի վրա ապրող հայերը հեռանում են հայկական հոգեբանությունից, մտածողությունից, չգիտեմ, կյանքի հետ կապված, սոցիալական վիճակից, այստեղի հայերը չունեն հող, բայց այդ հոգեբանությունը, հայի մտածողությունը ամեն ինչ ավելի լավ պահպանվել են 70-ականների, քան հիմա այնտեղ։ Եվ պատկերացեք, այստեղ մենք ունենայինք, այսինքն երազանքը, հայ մշակույթային երիտասարդական միություն, որ իրա մեջ ներգրավեր ենտուզիազմ, որ երիտասարդական միությունում երիտասարդները ծանոթանային, արվեստ լիներ, մշակույթ լիներ, ակտիվ, գործող մի հատ կենտրոն,
որ մարդիկ բոլոր ներգրավեն այնտեղ իրանց համերգներով ամիջով, այնտեղ ծանոթանային ու ամուսնանային, Երանի այդպիսի բան, Իրանի հարուստները ունենային այդ շնորհքը, էլ այդպես մի հատ մեծ կենտրոն ստեղծեին, հիմա թաք ինչ եմ ասում, այս ձեր ասացի վերջաբանն է, Երանի մեկը սենց ականջ ունենալ, խելք ունենալ, մի հատ սենց բան անել, Երանի։ Շնորհակալություն։ Այսևով ես կվերջացնեմ իմ ձրակիրս, շատ շնորհակալ եմ ձեր բոլորի գարձիկներին, շնորհակալ եմ Մոնիկ Սվազլյան, որ եկար իմ ձրակիրս և շենցուցիր իմ ձրակիրս, և ահավասիկ դուք մտածեք ինչ պետք է անենք, ինչու պետք է անենք, երբ պիտի անենք և անենք, և այսևով մենք մեր անցյալի զոհված մեր նահատակներուն վրեժը կրնանք ուզել։ Կիշեր պարի ձեր բոլորին և գանտիբին գեգող չորեքշաբթի ժամը 10-ին։